Փորձենք հասկանալ, թե իսկապես այս գործունեությունը ինչ իրավական պատժաչափ կարող է ենթադրել և իրականության իսկապես համապատասխանում է ԱԱՀ-ի տարածած հայտարարությունը պատասխանատվությունից խուսափելու առումով։ Ես իմացան ցախում հասկացությունը չեմ ընդունում, այս պահով ես գտնում եմ, որ մենք շտապում ենք որակումներ տալ մարդկանց գործողություններին և ասենք բավականին փաստական տվյալներ մեզ այսօր հայտնի չի, թե նրանք ասենք իրականում ինչպիսի փոխհամաձայնություն են միմյանց հետ ունեցել։ Հասկանում ենք, որ լավ հայրենիք ունենալու համար են նրանք դիմել այս ծայրահեղ քայլին, իսկ ես չեմ ուզում, որ օրինականություն և օրենքի երկիր պաշտպանող մարդիկ հայտնվեն այնպիսի վիճակում, որ իրավապահները շտապեն նրանց, տեռորիստ որակեն, հանցախումբ որակեն և այլն։ Ասենք ցանկացած այս կարգի ակցիա իր մեջ պարունակում է ավելի շատ քաղաքական մոտիվացիա։ Քաղաքական գործընթացներում շատ հենվել իրավական հարթության վրա չես կարող, որովհետև թվացյալ թվում է, որ այն ինչ որ կատարվում են իրավական հարթության որոշակի հոդվածների, որոշակի նորմերի մեջ տեղավորվող արարքներ են։ Ասենք նման է պատանդ վերցնել, նման է ինչ որ շենքշինություն զավթել, այս հասկացություններին նման է, բայց այս հասկացությունների մեջ չի կարող տեղավորվել այս տղաների առարկայինքանով, որ նրանց մոտիվացիան քաղաքական մոտիվացիա է և նրանք ուզում են, որպեսի այս Հայաստանը այսքան անարդար չլինի և այսքան մարդը չհարգված վիճակում լինի։ Այս առումով շատ դժվար է քաղաքական և իրավական հարթություններում դիտարկել կատարվածը, մասնավորապես, որ իրավաբանությունը այն չի, որ ասենք առերևույթ ինչ տեսնում ես կամ հեռուստատեսությամբ ինչ լսում ես, դա հետո դառնա քրեական գործի նյութ, բայց մի բան ինձ դուր չի գալի, որ ի սկզբանե պատճից գործնեության ասենք այդ հոտը զգում եմ, որ ասենք այ ահաբեկչությունը, առաջի հայտարարություններ, տեռորիստական ակտը, հետագա նաև ոստիկանության ասենք բարձրաստիճան պաշտոնյաները սկսեցին օգտագործել առանց անգամ մանրամաս վերլուծելու, թե տեռորիստական ակտը իրենից ինչ ներկայացնում, տեռորիզմը ընդհանրապես հանցագործության որ տեսակն է և արդյոք կա տեռորիզմին հատուկ հատկանիշներ, թե ոչ, մի տեսակ այս տղաներին հավասարեցրեց աշխարհում տեղ ունեցող տեռորիզմի և դրա հեղինակների և այն վատ խավի հետ, որոնք զուտ զբաղված են մարդկանց խումբ ոչնչացնելով, որոնք ասենք նույն եվրոպական երկրներում կատարեցին այդքան ակցիաներ։ Այս տեսանկյունից անհամադրելի է և ես չէի ցանկանա, որ այս հերոս տղաներին, ովքեր ինչպես իրենք են հայտարարել, չեն ուզում ապրել այն հայրենիքում, որը շատերի համար ընդունելի այսօր, ուզում են լավ հայրենիք ունենալ և իրենց ինիսնականների կռիվը նվիրված չի եղել և չի նախատեսել այս կարգի հայրենիք ունենալու պատճառահետևանքային կապում, այս տեսանկյունից ես իրենց շատ լավ եմ հասկանում, որովհետև ինքս իրավաբան եմ և շատ ասենք համակարգային խնդիրներ կա, որոնք կուզենայի, որ այսպիսի ինչը լինեին, գուցե իրենց համարձակությունը չունենք, որ իրենց նման ակցիաների ասենք դիմենք, սակայն ես չեմ կարա քննադատաբար մոտենամ այս մարդկանց ազնիվ նպատակներին և չեմ կարա այդ ազնիվ նպատակների մեջ հանցավոր տարը բերել և տեղավորել այսքան վաղաժամ։ Ինչ վերաբերվում են հայտարարություններին, որ կամովին հանձնվելու դեպքում քրեական պատասխանատվության, այո, ես վստահ չեմ, որովհետև մենք ունեցել ենք մարտի 1, ես չեմ ուզում անգամ համադրություն կատարել սրանց միջև, բայց ասենք նույն այդ քաղաքական պրոցեսները վերածվեցին ասենք իրավական հարթության վրա քրեական պատասխանատվության ենթարկելու գործընթացի, ու ցանկալի կլիներ, որ քրեական պատասխանատվության, եթե այդ գործընթացը սկսվում էր, դա լիներ շատ ազնիվ, թափանցիկ և իսկապես այն պաշտոնյաները, ովքեր նաև մարտի 1-ը կազմակերպեցին, ովքեր ասենք ազդող եղան այդ խմբի գործողություններին, որոնք ովքեր մարդ սպանեցին և այլ և այլ, այս տեսանկյունից իհարկե կուզենայինք, որպեսզի բացահայտվեր մարտի 1-ը, բայց ի՞նչ տեղ ունեցավ մարտի 1-ի գործընթացն էր քաղաքականից վերածված իրավականի և ոստիկանները, ովքեր առավոտ անհամաչափ գործողությունների էին դիմել, կրկին դարձան տուժողներ գործով, ծեցված անձիկ դարձան մեղադրյալներ, ովքեր
դժգոհ են եղել ընտրությունների արդյունքներից եւ ընտրություններում դրսեւորված կեղծիքներից ու անարդարություններից, նրանք հայտնվեցին մեղադրյալի կարգավիճակում, մենք ունեցանք տասնյակ քաղման տարկյալներ եւ այլն եւ այլն, ուզում եմ ասել, որ մենք մեր անցյալի դասերը պետք է շատ լավ սերտած լինենք ու հասկանանք, որ ովքեր իշխանության հետ չեն, իշխանության դեմ են, այս սկզբունքով քրեական օրենսգրքի բոլոր վատագույն հոդվածները կարող են խարանի պես դրվել նրանց վրա, անկախ նրանից, թե հանցակազմի բոլոր տարերն են առկա, թե տարերի կեսը չկան։ Ուզում ասեմ, որ ես վստահ չեմ, որ այս տղաներին կամովին անգամ հանձնվելու պայմաններում կարող է պատիժ չլինել, որովհետև ասենք նույն օրենսդրություն այս հոդվածների հետ կապված ունի մի հատ բացառություն, որը միշտ օգտագործվում, ասում են կամովին հանձնվելու դեպքում չես ենթարկում քրեական պատասխանատվություն, սակայն եթե քո փաստացի գործողություններում արկային եղել հանցանքի հատկանիշներ, դու ենթարկվես պատասխանատվության, եթե ուրիշ բան չլինի, ասենք արդեն շուտ շատ արագացված չէ, միշտ հաղորդում են, որ նրանք զինված են, որ նրանք գործողությունների են գնում, մենք ունենք նաև այնտեղ վիրավորներ, մենք ունենք փոխհրաձգության պա, մենք չգիտենք դա ինչպես կմեկնաբանվի, մենք չգիտենք ով ա սկսել, մենք չգիտենք ում գործողություններից ա սկսվել էս ամենը, բայց մի բան ասենք հաստատուն է, որ այս տղաները մուտք են գործել, շենք, շինություն, ուրեմն ինչ էլ կատարվի ներսը, միշտ մեղավոր այս տղաներին պիտի ճանաչեն, իմ կարծիքը նաև որ այդքան հեշտ չէ այսքան արագ որակումներ տալը, բայց ես չեմ էլ ուզում ասենք իմ մտածածը իմ մեջ պահել, ես կարծում եմ, որ այս անձիկ մեր իշխանությունների կողմից ենթարկվելու են քրեական պատասխանատվության, և կարծում եմ, որ անգամ ամենախիստ պատճաչափերին կարժանանան, որովհետև դե առավելագույն պատճաչափ կտան, որովհետև ասենք այն զայրույթը, որ հիմա ես տեսնում եմ նրանց դեմքերին, նրանց այսպես ասեմ չակերտավոր բնականոն կյանքը խաթարվել է, ցանկացած ըմբոստություն արյան մեջ է խեղդվում, և Հայաստանը այսօր այսօրի է հասել այդ արյան մեջ խեղդելու ինստիտուտը պարբերաբար գործածելով մոտ 10-15 տարվա ընթացքում, տեսեք ինչքան ասենք դժբախտ դեպքեր է պատահել մեր հայրենիքի հետ, և դրանցից շատերը ոչ թե Ադրբեջանի հետ ունեցած հարաբերություններում են, այն ներպետական միմյանց մեջ ունեցած հարաբերություններում, ես ուզում եմ նաև ասենք հոկտեմբերի 27-ից սկսենք, մարտի 1-ով, 2004 թվականի ապրիլի դեպքերն եմ ուզում որպես այդպիսին նշել, ոնց համար էլի պատասխանատվության չենթարկվեցին շատերը, ավելին ասեմ բավականին հայտնի քաղաքական գործիչներ հայտնվեցին ազգային անվտանգության մեկուսարաններում, ուզում եմ ասել, որ այն ընտրովի արդարադրության սկզբունք է, ընտրովի արարքի որակման յուրակերպ մեկնաբանություն է, և ընդհանրապես այս ինչ որ կատարվում է դրա ծնող պատճառներն ու պայմանները, երբ որ վերլուծության ու քննարկման առարկա չի դառնում, դա արդեն լուրջ է, որովհետև ասենք բուն կատարվող երևույթները շատ ավելի խորքային հիմքեր ունեն, և դրանց ուշադրություն չես դարձնում, բնականաբար դրանցից կտրված այս մարդկանց առարկը ինչ որ արտաքուստ նման է հանցանքի, հետևապես ավելին պետք չի ակնկալել մեր արդարադրությունից այդ առումով։ Ես շատ եմ ցավում, որ այսօր մեր հանրապետությունում այս կարգի վիճակը ստեղծվել, վիճակը ստեղծողները շատ հեշտությամբ արդարանում են, որևէ մեկը իր մեղքը ըստ էության այսքան ժամանակ չի վերցրել, ասի որ այո, ասենք այս տղաների զայրույթը կարող էր հասնել գագաթնակետին, շատ են հիշում ապրիլյան դեպքերը, բայց մոռանում են, որ ապրիլյան դեպքերի համար այս տղաները հասան սահման ու տեսան նաև զինվորների վիճակը, և գուցե և դա ավելի զայրացրեց այս մարդկանց, ասենք ներաշխարում լուրջ փոփոխություններ եղան, որովհետև բոլոր այն տղաները, որոնք քիչ թե շատ այս ապրիլյան դեպքերին առնչվել են, շատ ցավում են, որ մեր զինվորների ոգին այդքան ամուր է, բայց զինվորներին պահելու նրանց տեխնիկան, նրանց ասենք այն միջոցները, որոնք կարող են ասենք ավելի արդյունավետ լինել սահմանամերձ տարածքում կանգնած կամ հենց թուրքի դեմ կանգնած զինվորի համար բացակայում են, և ասենք այս բոլորը անարդար գնահատվեց նաև նրանց կողմից,
ու չի կարելի ասենք անվերջ ասել, քանի որ մենք գտնվում ենք այս աշխարհագրական դիրքում, քանի որ ադրբեջանցիները ասենք միշտ մեզ վտանգ են սպառնում, հետևապես ստեղ արգելված է որևէ շարժումը։ Այո, ես այդպես կընդունեի, եթե նույն վերադաս մարմինները, իշխանությունները հասկանային, որ արգելված է նաև այսքան անարդար այս ժողովրդին պահելը։ Եվ փոխադարձ կապ եմ տեսնում այս բոլոր երևույթների միջև, ու էլ եմ կրկնում, որ չեմ ուզում օրենք ու օրենքի գերակայություն ուզող մի խումբ, մարդկային մի, ասենք, առողջ խումբ, այսօր քրեական օրենսդրության, ասենք, մեջ տեղավորվել որպես հանցանք կատարած անձանց խումբ, հա, այսպես ասեմ։ Տիկին Սահակյանևս, մենք հարց այսօր երկու վիրավոր հիվանդանոցում են արդեն առավոտյան տեղի ունեցած միջադեպի արդյունքում, ինչ կարող է ենթադրել արդեն նրանց մասով։ Դուք նշեցիք, որ իշխանությունները այս խմբին կարող են ենթարկել ամենախիստ քրեական պատասխանատվության, բայց հասկանալի է, որ բոլորի պատճառը նույնը չի լինի, հաշվի առնելով այնտեղ եղել սպանություն, կազմակերպիչ, այս մասին իսկ այս երկու տղաների ճակատագիրը այսուհետ։ Ես այս երկու տղաների, ասենք, մասին քիչ գիտեմ։ Մեկը գեղանկարիչ, մյուսը Մոսկվայից վերադարձած երիտասարդ, սահմանները նաև պատրաստում գնալու։ Գիտեք, այսօր երևի անձանց բնութագրելու այս հանգամանքը հետին պլան է։ Գիտեք ինչու եմ ասում, որովհետև ասենք նույն հեռուստատեսությամբ ցույց էին տալիս մարդիկ, ովքեր նախկինում դատված, չգիտեմ ինչ, հա, ինչ կա, կարող են նախկինում դատված լինել մարդը, բայց շատ լավ նպատակներ ունենա իր երկրի համար։ Ասենք նույն մարդի մեկի տղաները նախկինում դատվածներ են, ինչ կապ ունի։ Ուզում եմ ասել, որ ծայրահեղությունների մեջ չեմ ուզում ընկնել, որովհետև դա բացարձակապես այս պահով շատ էական չի։ Կարևորը ինչ են մտածել այս մարդիկ այս քայլը գնալուց։ Ես հանցավոր բան չեմ տեսնում, նրանց ազնիվ նպատակներ, եթե հետագայում ընթացքում վերենացվել ինչ-որ մի բանի կամ բախման, ես էլի չգիտեմ այդ հանգամանքները ու չեմ ուզում, որ շտապեմ կարծիք ասեմ այդ առումով, բայց նաև նույն իրավունքի դաշտում, եթե սա հանցագործություն ա դիտվում, եթե սա խումբ ա դիտվում, շատ դժվար են տարանջատելու ով ինչ ա արել և ինչ չի արել, որովհետև նույն ասենք բանդիտիզմ, հանցավոր խմբավորում, տերրորիստական ակտ, պատանդ պահել և այլն, այս հանցագործություններ են, կարգի հանցագործություններ են, որ մի տեսակ մեկի կատարածը մյուսին վերագրելու, ասենք, օրենքը այդպիսի նախատեսում ունի, թեև ասենք մենք ասում ենք անհատականացնել ամեքի արածը, բայց այս պայմաններում, երբ որ էլի եմ կրկնում, կա մուտք շինություն, կա այդ շինությունը արդեն, ասենք, զբաղեցնելու իրավիճակ և կա ոստիկանության հետ խնդիրներ, ստեղ արդեն տարանջատել, թե ով ինչ արեց, ով ինչ չարեց։ Ամենաշատը կարող է այդ նույն հոդվացի սահմաններում, սանկցիայի սահմաններում, այ արդեն սկսեն գնահատել, ով ինչ արեց, ով ինչքան արեց, այսինքն այստեղ խնդիրը ասենք 8 տարի կտանի, 9 տարի, 10 տարի, թե 15 տարի, այս է խնդիրը, եթե բանը սրան հասնի։ Ինչ ասեմ, ես շատ եմ ցավում, ես շատ կուզենայի, որ այս բոլորը հաշտու խաղաղ ավարտվեր, բայց նաև իշխանության տեսակետն եմ նաև ուզում գնահատենք, հա, այսպես, անկախ նրանից իրանք ինչպես իշխանություն են, իրանք գտնում են, որ իրանք լավն են, իրանք պետի պահեն այս իշխանությունը այսպես, այս ըմբոստ խավի հետ էլ պետի պարբերաբար վարվեն ինչպես ուզում են, տարիներ շառնակ թուլացնեն հանրության ըմբոստացման ցանկությունները, և այս պայմաններում իրենք այս տղաներին, եթե փորձեն անգամ իրենց մեջ ուզեն ներեն իրենց, ես վստահ չեմ, որ կարող են իրենք իրենց հաղթահարել ու դա անել, ես վստահ չեմ։